12 հարցից բաղկացած ձևաթուղթը պետք է քրեակատարողական հիմնարկներում հայտնվածները լրացնեն։ Պարզ, այո կամ ոչ պատասխանները կարող են օգնել բացահայտել ազատությունից զրկվածի ինքնավնասման կամ ինքնասպանության դիմելու ռիսկերը։ Ինքնասպանությունների ռիսկի վերահանման տեսանկյունից ունենք առաջնային զնության գործիք, երբ մեր հերթապահ աշխատակիցը քրեակատարողական հիմնարկ մուտք գործած անձի նկատմամբ ոչ ուշ քան 24 ժամվա ընթացքում պետք է առաջնային զնություն իրականացնի։ Եթե որոշակի ռիսկ նկատվում է, ապա ուղղորդվում է տվյալ անձը ավելի խորքային գնահատման։ Գործիքակազմը մշակվել է Եվրոպայի խորհրդի հետ գործակցությամբ։ Հայաստանի քրեակատարողական հիմնարկներում առողջության և մարդու իրավունքների պաշտպանության ամրապնդումը մեծ ծրագրի մի մասն է։ Հիմա պիլոտային այն փորձարկում են Կոշում, Աբովյանում և Արմավիրում։ Մինչև մեկնարկը ՔԿՀ-ների աշխատակիցներն անցել են վերապատրաստման դասընթացներ։ Գործիքակազմը մշակվել է հիմք ընդունելով Եվրոպայի խորհրդի սկզբունքներ և չափանիշներ այլ ոլորտում, ինչպես նաև անդամ պետությունների լավագույն փորձը։ Սակայն, ինչքան էլ մենք հաշվենք առնում լավագույն փորձը, կարիք կա գործիքը տեղայնացնելու, այսինքն ներպետական կոնտեքստը հաշվի առնելու։ Առաջացած խնդիրները վերհանելու անհրաժեշտության դեպքում գործիքակազմը լրամշակելու համար պիլոտային փուլին ակտիվ հետևում են միջազգային ու տեղական փորձագետներ։ Դեկտեմբերի 10-ին ավարտվում է փորձնական փուլը, հետո մի քանի ամիս կամբողջացնեն արդյունքներն ու ծրագիրը 2022-ին կներդրվի Հայաստանում գործող բոլոր քրեակատարողական հիմնարկներում։ Եվ ուսումնասիրվում է անձի ուրեմն ինքնավնասումների եւ ինքնասպանությունների հակումները, այսպես ասած, դրա ամբողջ գաղափարն է, որ հենց անվտանգության բաժնի աշխատակիցներն են դա անելու, որը իր հերթին հասկանում ենք, որ կարող է եւ բերում է որոշակի բարդությունների, որովհետեւ նոր բանը հերիք չի, բայց նաեւ այն է խնդիրը, որ դա պիտի անի մարդ, որը ամբողջ կյանքում զբաղվել է միայն անվտանգային հարցերով, այսպես ասած, եւ այսօր նաեւ հոգեկան անվտանգությունը դիտարկել ենք այս շրջանակներում։ Եվրոպայի խորհրդի փորձագետը նշում է, ընդհանուր համակարգի հանդեպ մոտեցումների փոփոխության ակտիվ փուլում ենք։ Ինքնասպանության փորձն այլևս չի դիտվում արարք, որը կարող է հետագայում բացասական ազդել մարդու հնարավոր ազատման վրա։ Մենք ինքնավնասումները եւ ինքնասպանությունները դիտարկում ենք բացասական հակում անձի, որի պատճառով նաեւ խնդիր է առաջանում պատժից վաղաժամկետ ազատման ժամանակ, որովհետև անձը գրանցված մատյաններում անցնում էր որպես ինքնավնասման հակում։ Հիմա այստեղ եւս փիլիսոփայությունը փոխվել, որ ինքնավնասման եւ ինքնասպանության հակումը կամ այդպիսի արարքը կամ նման ռիսկը վերաբերմունքի կարիք ունի, այլ ոչ թե պատժելու։ Նաև կա գործիքակազմ ընդհանուր հոգեբանական վիճակը գնահատելու համար։ Այս գործն արդեն պետք է անեն ոչ թե անվտանգության աշխատակիցները, այլ բժիշկները։ Լուրջ անելիք ունեն քրեակատարողական բժշկության կենտրոն ՊՕԱԿ-ի աշխատակիցները։ Արդարադատության նախարարությունում հենվելով վիճակագրական տվյալների վրա կարծում են, կհաջողեն։ Եթե վերցնենք 2011 թվականի կտրվածքով մեր ունեցած վիճակագրական տվյալները, մենք արձանագրել ենք 37 մահացության դեպք։ 2019 թվականին, եթե համեմատականը տանենք, ունեցել են 21 դեպք, երբ դեռևս չէր գործում ՊՕԱԿ-ը։ 11-ից 19 թվականների կտրվածքով թվային շատ չնչին տարբերություններ են նկատվել, բայց 20 թվականին, երբ որ արդեն մենք ունեինք գործունեություն իրականացնող ՊՕԱԿ, ավելի քան 4 անգամ նվազեց մահացությունների թիվը։ 20 թվականի կտրվածքով ընդամենը 5 մահացության դեպք են գրանցել։ 2020 թվականին մահացած ազատազրկվածներից 4-ը եղել են կալանավորված, 1-ը դատապարտված, ինքնասպանության դեպք 1-ն է եղել։